Բարելույս իրերիքներ, եղբայրներ, ինչ ուրախ ենք, որ գիրակի առավոտ տերունական օրը եկել ենք տիրոջ անունը մեծարելու, փառաբանելու և օրդնություններ ստանալու։ Առաջին երգը, որ պիտի երգենք, պիտի տեսնեք, կերգեմ, քեզ կորտնեմ, նեղության պահին անգամ, երբ փշոտ է իմ ճամփան։ Ստեր ես չեմ կտրում, թե եվ դժվար եմ ես, աղոտքի խոսքեր գտնում։ Շպոտված է իմ հոգին, եպ ընդրում եմ կեզ կրկին, բայց սիրով քո Սուրբ սրտից, շնոր ես ինձ տալիս, կերգեմ կորցնեմ, նեղության պահին անգամ, երբ շոտ է իմ ճամփան, կերգեմ, քեզ կորցնեմ, կպարզեմ ձեռքերանի, ճշմարիտ հոգով ուղի, կերգեմ, մեծ են խորհուրդները քո, Տեր անհաս են ինձ համար ու խոր։ Բայց քո վրա է հույսը իմ, թեև գիտեմ, որ դու միակ Տերն ես իմ կյանքի։ Շփոթված է իմ հոգի, Եպ ընդրում եմ քեզ կրկին, բայց սիրով քո Սուրբ սրտից, շնոր ես ինձ տալիս, կերգեմ, քեզ կորցնեմ, նեղության պահին անգամ, երբ շոտ է իմ ճամփան, կերգեմ, քեզ կորցնեմ, կպարսեմ ձերքերը իմ, ճշմարիտ հոգով ուղի, կերգեմ, քեզ կորցնեմ, նեղության պահին անգամ, երբ շոտ է իմ ճամփան, կերգեմ, քեզ կորցնեմ, կպարսեմ ձերքերը իմ, ճշմարիտ հոգով ուղի, կերգեմ։ Քաջ լինեք, միշտ եղբայրներ, Հիսուսի պես Տեր ուներ, հաղթական Սուրբ եւ արդար, զորապետ Հիսուս ուներ, թող սարսափեն դևերը, հայրասո Սուրբ զորքնեք մեր, Հիսուսի օրդնյալ հոգով, կնքված Սուրբ ենք մեր, Հիսուսի օրդնյալ հոգով, Սուրբ ենք մեր։ Երկրորդ բաժինը քույրերը պետք է երգեն, բայց օգնեմ ձեզ։ Միշտ խոնավ լինեք քույրեր,
Հիսուսի պես տերուն է Հաղթական սուրբ և արդա Մեծ եղբայր Հիսուսուն է Թող սարսափ են դևերը Հայր Աստծո դուստրերն եք դու Հիսուսի օրդնյալ հոգով կնքված սուրբ են եք մեր Իմ ավելի խանդավար երգեր Բոլորս միասին եք է Քաչ լինել միշտ եղբայրն է Հիսուսի պես տերուն է Հաղթական սուրբ և արդա Զորապետ Հիսուսուն է Թող սարսափ են դևերը Հայր Աստծո սուրբ զորքն եք մեր Հիսուսի օրդնյալ հոգով կնքված սուրբ են եք մեր Հիսուսի օրդնյալ հոգով կնքված սուրբ են եք մեր Պիտի շարունակենք մենք Բոլորս միասին Հիսուսի պես տերուն եք Մենք բոլորս միասին Հիսուսի պես տերուն եք Հաղթական սուրբ և արդա Մեծ եղբայր Հիսուսուն եք Թող սարսափ են դևերը Հայր Աստծո սուրբ զորքն եք մեր Հիսուսի օրդնյալ հոգով կնքված սուրբ են եք մեր Հիսուսի օրդնյալ հոգով կնքված սուրբ են եք մեր Այսպես պիտի խանդավառությամբ տիրոջը փառաբանենք եւ ուզում ենք որ բոլորս մասնակցենք այդ խանդավառությանը։ Հաջորդ երգը ուր գնամ։ Դու գիտեք ուր գնաք։ Երգը կպատասխանի մեր բոլոր հարցերին։ Սրտից և լույսը կյանքից առանց քեզ Հիսուս մութ է այս կյանքում քեզ եմ ես բերում հառաչանքը աղոտքով խնդրում որ օգնես դու ինձ ուր գնաս Ամիս բոսի ոչ մեկ ինչ ուներ դու ես ձեր աստին և լույսը իմ հոգում առանց քեզ Հիսուս առանց քեզ Հիսուս առանց քեզ Հիսուս մութ է այս կյանքում Thank you.
ես դու սրտից եւ լույսը կյանքից սիրում եմ քեզ դե կյանքից առավել ես համար եմ հոգուս երկերը ես եմ նվիրում կյանքի սորերը ուր գնա ուր է լինել ես անից բացի ոչ մեկին չունել դու ես էր սրտից եմ լույսը իմ Առանց քեզ Իսուս, առանց քեզ Իսուս, առանց քեզ Իսուս, մութ է այս կյանքում, առանց քեզ Իսուս, առանց քեզ Իսուս, առանց քեզ Իսուս, մութ է այս կյանքում. Amen, banore.
Եթե դժվարության հանդիպես, կամ թե մարդ կանցից առ համարվես, ինչքան էլ ծանր վիճակ լինի, երբեք ոչ ոքի մի մեղադրի, ինչքան էլ ծանր վիճակ լինի, երբեք ոչ ոքի մի մեղադրի. Եթե ծաղիկները թարամե, և դերևները ծառից թափվե, իսկ սրտումդ կրակը հանգչի, երբեք ոչ ոքի մի մեղադրի. Եթե ծաղիկները թարամե, և դերևները ծառից թափվե, իսկ սրտումդ կրակը հանգչի, երբեք ոչ ոքի մի մեղադրի. Եթե դու մենակ ես ու լքված, ինչպես ծովում նավը ճախճախված, էլ պիտանի չես ոչ մի բանի, դարձյալ ոչ ոքի մի մեղադրի. Էլ պիտանի չես ոչ մի բանի, դարձյալ ոչ ոքի մի մեղադրի. Թե աչքիցը դարձում կթափվի, ուրախության հույսը փարատի, այս խոսքերը դու սրտիդ մեջ դի, երբեք ոչ ոքի մի մեղադրի. Թե աչքիցը դարձում կթափվի, ուրախության հույսը փարատի, այս խոսքերը դու սրտիդ մեջ դի, երբեք ոչ ոքի մի մեղադրի. Թե նույնիսկ հարազատ ընկերը, և հանկարծ տրժի իր խոստումը, քեզ մորանա և սերը փոխի, նրան էլ դարձյալ մի մեղադրի. Քեզ մորանա և սերը փոխի, նրան էլ դարձյալ մի մեղադրի. Որովհետև Իսուս Քրիստոսը ներում է բոլորիս մեղքերը, հայացքդ միայն նրան ուղի, և նրան նման դու ելների. Որովհետև Իսուս Քրիստոսը ներում է իմ և քո մեղքերը, հայացքդ միայն նրան ուղի, և նրան նման դու ելների. Այդպես ենք վարվում մենք, ոչ ոքի չենք մեղադրում, թե առաջին իսկ առիթով մեղքը ուրիշի վիզն ենք տախում, որպես պատգամ երկինք այս երկինք. Որովհետև Իսուս Քրիստոսը ներում է բոլորիս մեղքերը, հայացքդ միայն նրան ուղի, և նրան նման դու ելների. Թե ուզում ես երջանիկ լինել, և մարդկանց օրինա ծառայել, այդ դեպքում պետք է այսպես անել,
ամենից առաջ քեզ մեղադրեց, այ դեպքում պետք է այսպես անես, ամենից առաջ քեզ մեղադրեց, կանցի Հիսուսը մեզ սիրելով, մեր մեղքը իր վրա մերցնելով, խաչի վրա մեզ համար զոհվեց, ինձ և քեզ թողություն պարգևեց, միաս երգենք, անձի Հիսուսը մեզ սիրելով, մեր մեղքը իր վրա մերցնելով, խաչին վրա մեզ համար զոհվեց, ինձ և քեզ թողություն պարգևեց, անձի Հիսուսը մեզ սիրելով, մեր մեղքը իր վրա վերցնելով, խաչի վրա մեզ համար զոհվեց, ինձ և քեզ թողություն պարգևեց, խաչի վրա մեզ համար զոհվեց, ինձ և քեզ թողություն պարգևեց, խաչի վրա մեզ համար զոհվեց, ինձ և քեզ թողություն արգևեց։ Սուրբ գրքի մասին, երբ որ խոսում ենք կամ քարոզում ենք, լսել են մարդիկ, որ ասում են, լավ, ինչքան կարելի այդ գիրքը կարդալ, մեկ անգամ կարդացիր, տեղեկացար, իմացար ինչի մասին է, և վերջ, այդ հին գիրքը գոնե 1900 տարվա պատմություն ունի, որովհետև վերջին գիրքը հայտնության գրվեց 94-ից 96 թվականին Հովհաննես Առաքյալի կողմից։ Հին գիրք է, ինչ պետքություն կա, որ ամեն անգամ այդ գիրքը կարդանք, այդ մասին խոսեք, չէ՞ որ մենք գիտության աշխարհում ենք ապրում, գիտությունը զարգանում է, մարդիկ առաջացել են, այդ հին գրքի մասին այդքան խոսել, հին է այս գիրքը, այո, ըստ փաստերի հին է, գոնե 1900 տարվա հնության, բայց սրա մեջ ամեն օր նոր բան կա, Աստված այնպիսի մեզ ժառանգություն է տվել, որ բոլոր ժամանակների մեջ այն նոր է, արդիական է, այս գիրքը, այսօրվա համար է գրված, այս գիրքը սրանից 100 տարի հետո ժամանակվա համար է գրված, միչև որ իր թագավորությունը գա, այս գիրքը նոր է, այս գիրքը ժամանակակից է, սրան մեջ գիտության և հանճարի բոլոր գանձերը պահված են, և իմաստուն մարդը կփորփրի և նրանից միշտ նոր բաներ կհանի, Տեր Հիսուս իր աշխարհ գալով նոր բաներ բերեց մեզ, և մեկի փոխարեն շատ, այսօր պիտի նոր բաների մասին խոսենք, քանզի մենք նոր տարվա շեմին ենք, ուրեմն նոր բաների մասին խոսենք, Աստված շատ բաներ արել է նոր, մարդիկ տեղյակ չեն, և Տեր Հիսուսի այն խոսքը, ես ամեն բան ահավասիկ նոր կանեմ, և արեց, ինչ նոր բաներ, Տեր Հիսուս մեզ ժառանգեց նոր կտակարանը, հինը կար, տվեց նաև նորը, և ամբողջացավ ամբողջ գիրքը, Տեր Հիսուս մեզ հետ նոր ուղ տարեց, և այդ ուղտի արյունն է, որ մեր և Աստծո միջև կանգնած է, ուրեմն Տեր Հիսուսի արյունով նոր ուղ կընկվեց, վերջին ընթրիքի ժամանակ, Տերը երբ որ հացը տվեց, ասավ առեք կերեք սա իմ մարմինս, նաև տվեց գինին իր աշակերտներին, ասելով, որ առեք խմեք, սա է իմ արյունս նոր ուղտի, որ պիտի թափվի շատերի մեղքերի թողության համար։ Ինչ է նշանակում ուղտ, covenant, ուղտ նշանակում է երկ կողմանի համաձայնագիր, երբ երկու կողմեր պարտավորվում են կազմված ուղտի կետերը, պարտավորությունները պահել, ամեն մեկը իրեն տրված պարտավորությունը։ Գիտեք,
Մի ժողովուրդ կա, որ քոչվոր են սրանք, քոչվում են ջիպսիներ, գնչուներ, ով չհասկացավ, լավ, ցիգաններ. Սրանք իրենց ազգային սովորության մեջ կա, երբ որ երկու անձեր կամ համայնքներ ուխտ են անում իրար հետ. Գիտեք այդ ուխտը ինչպիսին է լինում։ Իրենց երակները կտրում են, ֆիլմերի մեջ տեսած կլնեք։ Եվ այսպես իրենց արունները խառնում են իրար, եւ ուխտ են անում, որ միչեւ կյանքի վերջ իրար հավատարին պիտի գտնվեն։ Սակայն գիտենք մարդու բնությունը ինչպիսին է, պարագաները այնպիսին կգան, որ այդ ուխտերը կխառնվի, այդ ուխտը իջիկ կդառնա, չեն կարող պահել։ Տեր Հիսուս մեզ նոր ուխտ բերեց իր արյունով, Սուրբ Աստված մեղավոր մարդ ուխտի մեջ մտան։ Եվ Տերը ուխտի բոլոր կետերը ամբողջացրեց, մեզ միայն մեկ բան թողեց, այո ասել։ Այդ այո ասելով մենք Աստծո հետ ուխտի մեջ մտանք։ Հին ուխտի ժամանակ Աստծուն մոտենալու միջոցը անասունի արյունն էր, քահանապետի միջոցով։ Քահանապետը սրբություն սրբոցներ մտնում անասունի արյունով, նախ իր մեղքերի համար քաղություն խնդրելով, ապա նաև ժողովրդի համար։ Հիմա մենք ունենք նոր ուխտի մեծ քահանապետը, Տեր Հիսուս Քրիստոս, որ ամեն ատեն իր արյունով սրբություն սրբոցն է մտնում և մեզ համար մեղքերի քավություն է տալիս, երբ որ մենք խնդրում ենք այդ բանը։ Տեր Հիսուս այսօր մարդկության համար որպես միջնորդ է կանգնած, նոր ուխտի, նա ով որ Հիսուս Քրիստոսին դավանի որպես Տեր և Փրկիչ, պիտի մտնի այդ ուխտի մեջ։ Եվ նաև մեր հավատացյալների համար ինքը որպես բարեխոս է, միակ բարեխոսը, ուրիշ մեկը չկա, չի կարող մահկանացում մեկը Աստծո և մարդու միջև բարեխոս լինել։ Ով էլ ուզում է լինի, ինչ անունն էլ որ տակ, մեկ բարեխոս կա, նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Մենք սիրելիներ հավատքով այդ ուխտի մեջ մտանք, մեր աղոթքն է, որ մեր հայրենակիցները, մեր հարազատները, նրանք էլ այս եկող տարվա մեջ մտնեն այդ ուխտի մեջ և փրկություն ունենան։ Ինչ է պետք անել ուխտին մասնակից լինելու համար, մեկ բան, ինչ է, ապաշխարել, ընդունել այդ ուխտի արյունը, այն արյունը, որ մեր մեղքերի համար թափվեց խաչի վրա։ Երբ որ մենք այդ ուխտի մեջ մտնենք, կլինենք նոր ստեղծված, new creation, նոր ստեղծված։ Երկրորդ Կորինթացի 5:17 ասում է, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված է, ահա հիներ անցան և ամեն բան նոր եղավ։ Ինչ անցավ, մեր հին մարդը գնաց արդյոք, հա, երանի չէր այդպես լիներ։ Հավատքով մենք վերստին ծնունդ ունեցանք, մեր մեջ նոր մարդ եկավ, սակայն կա նաև հինը, բայց ինչեր անցան, անցան հին արժեքները, հին հավատալիքները, հին գաղափարները, հին կյանքի ճանապարները, հին ծրագրերը, հին առաջնահերթությունները, փոխարենը ամեն բան նոր եղավ, Աստվածաշնչի լույսի տակ ամեն բան մեզ համար նորացավ։ Նոր ստեղծված լինել նշանակում է Աստծուց ծնունդ ունենալ, որտեղ գրված է, մարմնից ծնվածը մարմին է, հոգու ծնվածը հոգի է։ Մեր առաջի ծնունդը ապականացու էր, մարմնից էր, սակայն մենք Աստծուց նոր ծնունդ ունեցանք։ Տեր Հիսուս Հովանու 3-րդ գլուխ 3-րդ համարի մեջ Նիկոդեմոսին իր մոտ եկած հետևյալ ճշմարտություն ասաց, և կրկնեց երկու անգամ, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում, ձեզ, Նիկոդեմոս, քեզ, և Սինեդրինի բոլոր անդամներին, և բոլոր մարդկությանը, այսօր Տեր Հիսուս ասում է, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, աշխարի բոլոր բնակիչներ, եթե մեկը
Աստծուց, հոգից, վերևից, խոսքից, չծնվի, բոլորն էլ նույնն է։ Չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Սա պայման է։ Նոր ստեղծված լինելը պայման է։ Եվ Տեր Իսուս նոր ստեղծագործության գլուխը եղավ։ Մենք կարդում ենք Կողոսացիս առաջի գլուխ 14-15 համարները, գրված է, մենք փրկություն ունենք իր արյունով, այսինքն մեղքի թողություն, որ աներևույթ Աստծո պատկերն է բոլոր ստեղծվածների անդրանիկը։ Եվ ահա նրանք, որ Ռասելին են հետևում, ասում են, տեսնում եք, Հիսուս ստեղծված է, որտեղ իր համար գրված է ստեղծվածների անդրանիկը, Հիսուս ստեղծված է, ինքի իր հավիտենից է, սակայն նոր ստեղծագործության, նոր ուխտի, Քրիստոսով նոր ծնվածների գլուխն է ինքը, ահա մենք այդպես պիտի հասկանանք, Գաղատացից 6:19 ասում է, «Վասնզի Քրիստոս Հիսուսով ոչ թլպատությունը մի բան է, ոչ անթլպատությունը, այլ նոր ստեղծված լինելն է կարևոր»։ Եվ բոլորովին կարևոր չէ մարդու դիրքը, իր ուսումը, վիճակը, հարուստ կամ աղքատ լինելը, կարևոր չէ Աստծո համար։ Մեկ բան է կարևոր, նոր ստեղծված լինելը, եւ դա գալիս է, երբ որ մեկը իրապես ապաշխարում է եւ Հիսուսին Տեր եւ Փրկիչ է ընդունում։ Ուրիշինչ նոր բաներ բերեց մեզ Տերը, նոր անուն, ո՞րն է այդ անունը, արդյոք մեր անունը պիտի փոխվի, հա՞, մի ազնվորություն կար անունը Սերժ էր, դարձավ Ղևոնդ քահանա, գիտեք ինչի հիման վրա, Աստված իր սրբազան խոսքի մեջ մի քանի օրինակներ մեզ տվեց, օրինակ, Սիմոնը դարձավ Պետրոս եւ Տեր Իսուս ասաց, դու Պետրոս պիտի կոչվես եւ այս վեմի վրա, Պետրոսի, ոչ, իր դավանության, որ դու ես կենդանի Աստծո որդին Քրիստոսը, այս դավանության վրա իմ եկեղեցին պիտի հաստատեմ եւ դժողքի դռները նրան չեն ախտելու։ Ուրիշ մեկ պարագան ունենք, Սողոսանով մեկը կար, որ Աստծո եկեղեցին հալածում էր, Եվ նրանը Պողոս դարձավ, այս անալոգիայով սկսեցին մարդկանց անուններ փոխել, ավազանից ծնված լինելով անունը փոխվեց եւ այլն։ Հինը Ադամի անունն է, որքան էլ անուններ փոխես, նորը Քրիստոսի անունն է։ Եսայի 62:2 հետեւյալն է ասում. «Դու նոր անունով պիտի կոչվես, որ Տիրոջ բերանը պիտի անվանի»։ Եվ անվանեց։ Եվ որն է այդ անունը, Քրիստոնյա, Քրիստոսի անուն ունենք մեր վրա սիրելիներ, եւ Անտիոքում առաջի անգամ հավատացողները ինչ կոչվեցին, Քրիստոնյաներ, Քրիստոնյաներ, դու որ անունն ես կրում սիրելիս, որ անունն ես կրում, եթե դու իրապես Քրիստոնյա ես դարձած, Փառք Աստծո, եթե ոչ, դու Ադամի անունն ես կրում քո վրա դատապարտության տակ ես։ Ուստի մտածիր, սա շատ լուրջ է, հավիտենականության հետ խաղալ չի լինի, որովհետև այդ հավիտենականությունը բոլորի համար է, սակայն ոմանք հավիտենական ուրախության, մխիթարության եւ իրական կյանքի մեջ եւ շատեր էլ դատապարտության, ծծումբի, այլած լճի մեջ, որ սարսափելի մի տեղ է։ Բայց այնտեղից մյուսը կատարելը միայն մեկ քայլ է, մեկ հնազանդություն, մեկ ապաշխարություն և կկոչվես իրական քրիստոնյա։ Այսօր աշխարհի վրա ասվում է, որ 1.8 միլիարդ բիլիոն քրիստոնյաներ կան, իրապես քրիստոնյա են սրանք։ Մեծամասնությունը, ճնշող մեծամասնությունը սրանց անվանական քրիստոնյաներ են, որ մեկ վայրկյանի մեջ Քրիստոսին կուրանան։ Ես լսեցի, որ մեկը ինձ ասաց, եթե մեր հայկական հողերը հետ տան, ես մուսուլման կդառնամ։ Մեկ ակնթարթի մեջ կարող են մերժել քրիստոնյությունը։ Եվ ասաց, տեսնում ես մուսուլմանական երկրները, որքան նավթ ունեն, մենք էլ մուսուլման լինենք, մեզ էլ նավթ կտրվեր։ Եվ այսպիսի անմտություն, քո հավիտենականությունը դու փոխես,
որովհետև Աստծո հոգին չկա նրանց մեջ։ 1.8 միլիարդ քրիստոնյաներ։ Երանի չէր, բոլորն էլ վերստին ծնված լինեին, պատկերացնում եք Աստծո բանակը ինչպիսին կլներ։ Բայց իրական քրիստոնյաները ովքեր են, Հովանու 1:12, նա որ կընդունի, որ Հիսուս Աստծո որդի է, նրան է իշխանություն տրվում Աստծո որդի կոչվելու։ Իրեններին եկավ և իրենները չընդունեցին։ Այսօր ամբողջ աշխարհին է Տեր Հիսուս եկել, ով որ ընդունում է, նրան է իշխանությունը տրվում Աստծո որդի կոչվելու։ Ուրիշ ինչ նոր բաներ, նոր զանգված, essence, նոր զանգված դարձանք մենք, մեր մեջ նոր մարդը ծնվեց, սրբությամբ, Աստծո էությունը հավատքով եկավ մեր մեջ։ Մենք կարդում ենք առաջի Կորինթացից 5-րդ գլուխ 6-8 համարները։ Արդ ձեր պարծենալ աղեք չէ, ջեք գիտեր, թե քիչմը խմորը բոլոր զանգվածը կխմորե։ Հեռացրեք հին խմորը մեկդի, որպիսի ըլլակ նոր զանգված առանց թթխմորի։ Վասնզի Քրիստոս մեր զատիկը մեզ համար զոհվեց։ Ուստի տոն կատարենք ոչ թե հին խմորով և ոչ թե չարության ու անզգամության խմորով, այլ անկեղծության, ճշմարտության, անխմոր հացով։ Եվ խմորը այստեղ ներկայացնում է որպես մեղքը, Կորինթոսի մեջ ինչպիսի ահավոր մեղքեր կային, որ Աստված ասում է, որ անգամ հեթանոսների մեջ այդ մեղքերը չի կատարվում, ինչ որ ձեր մեջ կա։ Ուրեմն, խմորը ներկայացնում է մեղքը։ Եվ Տեր Հիսուս թագավորության առակները, երբ որ պատմեց, ասաց, մի կին վերցրեց խմորը և 3 գրիվ ալյուրի մեջ պահեց և ամբողջ զանգվածը խմորեց։ Քիչմը խմորը, քիչմը մեղքը ամբողջ զանգվածը կարող է խմորել։ Եվ Տեր Հիսուս զգուշացեց ասելով, զգուշացեք փարիսեցիների խմորից, որը ինչ կեղծավորություն։ Ուրեմն, հին խմորը ներկայացնում է մեղքը, շարունակաբար մեղանչական բնությանը առիթ տալը, անարգել ադամական բնության գործադրությունը, ահա սա է, որ խմորում է։ Սա թե անհատական գետնի վրա է, և թե հավաքականորեն։ Ուրեմն, սիրելիներ, տոն կատարենք ոչ թե հին խմորով, գիտեք, ելից 12-15-ի մեջ, Exodus, գրված է, որ 7 օր բաղարջ հաց պիտի ուտեին, այսինքն, խմորյալ հաց չպիտի ուտեին և այդպես զատիկը պիտի տոնեին։ Այդպես էլ մենք տոնենք, Քրիստոս մեր զատիկը մեզ համար զովեց, ուրեմն անխմոր հացով, մեղքից հեռացած, մեղքը ատելով մենք այդ տոնը տոնենք։ Եփեսացի 4 գլուխ 22-24 համարներում շատ դիպուկ ձևի է գրված, հետևյալն է ասում. Որպեսի ձեր վրայից հանեք այն ձեր առաջվա վարմունք ունեցող հին մարդը խաբեբած ցանկություններով ապականված, և ձեր մտքով և հոգով նորոգվեցեք, և նոր մարդը ձեր վրա հագեք, որ Աստծո պատկերի պես արդարությունով և ճշմարիտ սրբությունով ստեղծված է։ Նոր մարդը հագեք, նոր մարդու բնությունը թող ձեր մեջ գործի, հոգի մեջ մնացեք, և մարմնի գործերի դեմ պիտի պայքարեք։ Նրանք, ովքեր վերստին ծնունդ ունեն, միշտ այս պայքարը մեր մեջ կա, ինչպես Պողոս առաքյալ հռոմեացիների մեջ ներկայացրեց։ Սակայն, եթե մենք հոգի մեջ մնանք, հաղթական կգտնվենք, բայց եթե մենք հին բնությանն ենք հաղորդ տալիս, նրա մեջ ենք, այն ինքնաբուխ ձևով պիտի արտահայտվի, և շատ հաճախ անհավատ մարդկանցից էլ չենք տարբերվելու։ Նոր մարդը ձեր վրա հագեք, նոր մարդը։ Կողոսացից 3:10 ասում է, հին մարդը իր գործերով ձեր վրայից հանեք և հագեք այն նորը, գիտությունով նորոգված իր ստեղծողի պատկերի պես, գիտությունով նորոգված։ Այսինքն, այնպիսի մի վիճակ ստեղծվի, որ հին բնությունը անթամալույս լինի, այսինքն չկարողանա դրսևորվել։ Եվ դրա համար Հռոմեացիներ 12:2 ասում է, մի կերպարանեք այս աշխարհի կերպարանքով։ Այս աշխարհի կերպարանքով, ինչ է սա նշանակում, մեղավոր կյանքի ընթացքով մի ընթացեք։ Ինչպես է սնվում մեր ուղեղը, մեր միտքը, ինչեր են գալիս այնտեղ,
դրանից շատ բան է կախված։ Ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, իսկ մեր մտքի նորոգությունը ինչպես կարող է լինել։ Հա՞, հեռուստացույցը բացենք և սերիալներով լսնենք մեր միտքը, այնտեղ ինչ խոսքեր ասում, ինչ անբարտավանություն կա, միայն Աստծո խոսքով, միայն Աստծո խոսքը կարող է մեր մտքերը նորոգել, որքան կարևոր է կարդալը, սրտելը, լսելը, պաշտամունքների ներկա գտնվելը, եթե ուզում ենք մեր մտքերը նորոգվեն։ Մեզ նոր պատվիրան տրվեց սիրելիներ, թեև այն հնի վրա է հաստատված, քո Տեր Աստվածը սիրես, քո ամբողջ մտքովդ, սրտովդ, քո էությամբդ, և քո դրացին, քո ընկերին, քո նմանակին սիրես, բայց Տեր Իսուս եկավ և այս տրված պատվիրանը նոր չափանիշի վրա դրեց, այդ սերը, որ տրված էր, որ մեկը պիտի սիրեր, բայց գիտենք ադամական մարդը ինչպիսին է նրա սերը, կախումնավոր, մարդկային սերը կախումնավոր է, ինչ սիրես, ես էլ քեզ կսիրեմ, ռուսական խոսքը կա, կակոյ պրիվետ, տակոյ ատվետ, հա, ինչպես սիրես, այդպես էլ ես քեզ կսիրեմ, բայց աստվածային սերը զոհաբերական սեր է, sacrificial, այսինքն, Քրիստոս այդ զոհաբերությամբ իր սերը մեր հանդեպ ցույց տվեց, երբ Հիսուս մեզ սիրեց, երբ որ մաքրվեցինք, սրբվեցինք, սուրբ դառանք, հա՞, սիրեց, երբ որ մենք մեղքերի և հանցանքների մեջ մեռած էինք, ահա այն ժամանակ մեզ սիրեց, առանց պայմանի այդ սերը, առանց պայմանի, որովհետև դա, Սուրբ Հոգու արտադրանքն է այդ սերը, եթե մենք Սուրբ Հոգու սիրով ենք սիրում, մենք այս զոհաբերական սիրո մեջ ենք. Հիսուս իր կյանքը մեզ համար դրեց, մենք էլ պատրաստ պիտի լինենք մեր կյանքը դնել ում համար, իրար համար պատրաստ ենք դնելու, հարցում տանք, այդպիսի պատվիրան տվեց Տերը, կարող ենք այդ բան անել։ Եթե կարդանք Հովանու ավետանը և ընդհանրական թղթերը, Աստծո սերը հորդում է այնտեղ, և Հովանես առաքյալը կոչում է սիրո ավետանիչ, այդ սերը մեր մեջ հավատքով եկավ, այդ սերը պետքություն ունի աճելու, Պողոս առաքյալը մի շարք թղթերի մեջ գրեց, որ կաղոթեն, որ ձեր սերը միմյանց վրա ավելանա, ուրեմն սերը աճելու տեղ ունի, մեկը կարող է ասել, որ ինքը Քրիստոսա սերը, եթե թշնամություն է սերմանում, ատելություն է տարածում, կարող է ասել այդպիսի բան, ուրեմն սերը իրենը չի փնտրում, անձնազոհ է, ահա այդ սերն է ուզում Աստված, որ մեր մեջ ավելանա, և Տերը տա այս տարվա մեջ այդ սերը ավելանա, անշուշտ որ այս եկեղեցու մեջ այդ սերը կա, բոլորդ կարող եք հաստատել Փառք Տիրոջ դրա համար, թող Տերը ավելի ավելացնի մեր սերը միմյանց վրա և մեր շրջապատողների վրա և ընդհանրապես մարդկանց վրա։ Նոր երգ տրվեց, Աշոտ եղբայրը մի քանի հատ նոր երգեր երգեց, չէ, մեզ նոր երգ տրվեց, իմ բերանս նոր երգ դրեց մեր Աստծո գողությունը, առաջ մեր բերանում ինչ երգ կար, ինչ են երգում, Պատրոն Դաշը, թե իմ աղբերս, որ վերջում էլ պարապ մի պատվիրան է տալիս, այսինքը ցանկություն ասում է, ապրես Հավիտյան, է մեղավոր մարդը ոչ կապրի Հավիտյան, բայց մենք գիտենք, որ պիտի ապրենք Հավիտյան, Փառք Տիրոջ, ուրեմն ինչ երգ դրվեց մեր բերանը, Աստծո գովությունը, Սաղմոս 33-ի 2-րդը կարդում ենք, գովեցեք Տիրոջը քնարով, 10 լար ունեցող տավիղով, սաղմող երգեք նրան, վարպետությամբ նվագարաններ զարկեք, ցնծության ձայնով, ինչ որ այսօր մենք լսեցինք և ամեն պաշտամունքի լսում ենք, Տիրոջ անվան գովությունը մեր շրթունքների վրա պիտի լինի ամեն ատեն, չանարգենք, երբեք չանտեսենք, ոմանք ասում են, դե երգեցողության բաժինը մի կողմ, հիմա խոսքը լսեցինք, պաշտամունքը բաղկացած է այս ամենի միասնությամբ, աղոտք, երգեցողություն, Աստծո խոսքը, և ահա
սրան է, որ Աստված հաճում է։ Սաղմուս 96-ի առաջի երկու ամանները ասում է. Նոր երգեցեք տիրոջը, ով բոլոր երկիր։ Երգեցեք տիրոջը, օրհնեցեք նրա անունը, պիտի երգենք այսօր վաղը եւ հավիտյան։ Հավիտենականության մեջ ի՞նչ եք կարծում, պիտի երգենք թե ոչ։ Հիմա տեսնենք, մի պատկեր է մեզ տրված երկնքի մեջ, կնքված գիրքը բացող չկա։ Ո՞վ է արժանի այդ գիրքը բացելու։ Միայն մեկ անձնավորություն, նրանը Տեր Հիսուս Քրիստոս է։ Եվ երեցներից մեկը ասաց, ահա Հուդայի ցեղից եղող առյուծը, Դավթի արմատը, որ հաղթեց, նա է արժանի այդ գիրքը բանալու և նրա կնիքները քանդելու։ Եվ երբ գիրքը բացվեց, բոլորը երկրպակություն արեցին և նոր երգ էին երգում Կառնուկին։ Հայտնություն 5-րդ գլուխ 9-10 համարներ։ Արժանի ես դու այդ գիրքը առնելու և նրա կնիքները բացելու, քանզի մորթվեցիր և քո արյունովդ մեզ ծախու առար, որպիսի մենք թագավորներ և քահանաներ լինենք ու երկրի վրա թագավորենք։ Մորթվեցիր, քո արյունովդ ծախու առար, արդեն անցած ժամանակի մեջ կատարված է։ Թագավորներ և քահանաներ արեցիր, որ երկրի վրա թագավորենք, դեռևս արչևում է։ Երբ որ Տեր Հիսուս իր հազարամյա թագավորությունը հաստատի, մենք այդ թագավորության մեջ բաժին ունենք։ Օրդնյալ է Տերը իր խոստումներով։ Մեկ այլ պատկեր մենք տեսնում ենք Հայտնության 15-րդ գլխի մեջ, և սա մեծ նեղության շրջանի հավատացյալների համար է գրած։ Նրանք, ովքեր որ այն ժամանակ պիտի արթնանան, այն ժամանակ պիտի հասկանան, որ ները կեղծ Քրիստոս է, և պիտի մերժեն նրա կնիքը, և իրենց կյանքերը զոհելու միջոցով է, որ հավիտենականություն պիտի մտնեն։ Հայտնություն 15-րդ գլուխ 3-4 համարները։ Նրանք կերգեին Մովսեսի երգը. «Մեծ ու զարմանալի են քո գործերդ, ով Տեր Աստված ամենակալ, արդար ու ճշմարիտ են քո ճամփաներդ, ով թագավոր սուրբերու, Տեր, ով պիտի չվախենա քեզանից և քո անունը չփառավորի, վասնզի միայն դու ես սուրբ, բոլոր ազգերը քո առջևդ պիտի գան և երկրպագություն պիտի անեն»։ Մի օր պիտի գա, որ աշխարի վրա բոլոր ստեղծվածները Տեր Հիսուսի առջև ծունկ պիտի ծռեն և պիտի դավանեն, որ ինքը Տեր Տերած և թագավոր թագավորած է։ Աստված ուզում է, որ այդ բանը մենք մեր կենդանության օրերի մեջ անենք։ Եթե այստեղ կամ մեկը, և սիրելի հեռուստադիտողներից շատեր, ովքեր որ այս բանը չեն արել, այսօր մենք Տիրոջ կողմից դեսպանություն ենք անում։ Ձեզ հորդորում ենք, որպիսի Տիրոջ հետ հաշտվեք Տեր Հիսուսի արյունով, մտնեք այդ ուխտի մեջ, որպիսի նոր ստեղծված լինեք և հավիտենականության ժառանգորդ դառնաք։ Դրա համար գործեր անել պետք չէ, դրա համար խոնարել է պետք և հավատալ է պետք, որ Հիսուս քո մեղքերիդ համար մեռավ և քեզ արդարացնելու համար հարություն առավ։ Եթե դու այսօր այդ ճշմարտությունը քո սրտիդ մեջ ընդունես և այո ասես, Աստված իր հոգիով քեզ պիտի այցելի, վերստին ծնունդ ունենալով դու հավիտենականության ժառանգորդ պիտի լինես։ Տերը թող քեզ իմաստություն տա այդ բանի մեջ։ Իսկ այս նոր տարվա մեջ, սիրելներ, նոր տարվա մեջ եկեք նոր սկիզբ ունենանք, եկեք նոր ընթացք ունենանք, եկեք նոր երգով և նոր պատվիրանով մեր Աստծուն պատվենք միջև իր սուրբ գալուստը, Աստված օրհնի իր խոսքը և ձեզանից ամեն մեկին ամեն։ Բոլորը շնորհակալ ենք, չէ՞, անցնող տարվա համար։ Եթե մի պահ ետ գնացինք, այո, դժվարություններ թվարկվեց, խաչեր եղան, որ բնական է պետք է լինեն քրիստոնեական կյանքի մեջ, բայց այդ բոլորից Աստված մեզ հաղթական հանեց։ Հաղթական այն իմաստով, որ մեր հավատքը երբեք չկորցրեցինք, ընդհակառակը ավելի մեր հույսը Տիրոջ վրա դրեցինք, և փրկության հույսն էլ մեր բոլորի սրտի մեջ է։ Ամեն։ Եվ այդ դավանությունը, ինչպես Վարդան եղբայրն ասեց, դու ես Քրիստոսը կենդանի Աստծո որդին, դա է, որ մեզ երկինք պիտի տանի։ Եվ ասեմ, որ այդ դավանությունը բոլորս ունենք։
շնորհակալ ենք, Տեր Հիսուս, որ սիրում ես բոլորիս, ներում ես մեղավորին, մեր խաչյան Հիսուս Փրկիչ. Սիրում ես բոլորիս, ներում ես մեղավորի, մեր խաչյալ Հիսուս Փրկի, մենք միշտ քեզ ենք պարտական, ու արյունով մաքրվեցի, առաջնորդիր մեզ քո լույսով, հավատում ենք քեզ սրտով, քեզ միշտ հարկ ենք տալի. Երկնային Տեր Սուրբ Հիսուս, քեզ միշտ հարկ ենք տալիս, երկնային Տեր Սուրբ Հիսուս, օրհնյալ ես դու մեր Տեր, դու հույս, ավագ և սեր, օրհնյալ ես դու մեր Տեր, դու հույս, ավագ և սեր. Սպասում ենք ես կարոտով, շուտ արի քոր փառքով, լցված ենք մենք Սուրբ Հոգով, կանչում ենք ես աղոթքով, մենք միշտ քեզ ենք պարտական, ու արյունով մաքրվեցի, դու լույս ես առաջնորդի, կարմես վեր այս խավարի. Ես միշտ հարկ ենք տալիս, երկնային Տեր Սուրբ Հիսուս, ես միշտ հարկ ենք տալիս, երկնային Տեր Սուրբ Հիսուս, օրհնյալ ես դու մեր Տեր, դու հույս, ավագ և սեր, օրհնյալ ես դու մեր Տեր, դու հույս, ավագ և սեր, օրհնյալ